Օգոստոսի 12-ի երեկոյան 2 տղամարդ TV 97 երթուղու ավտոբուսային բարձրացել։ Նրանցից մեկն աննկատ գողացել էր ուղևորներից մեկի դրամապանակը փոխանցել ընկերոջը։ Գործը գլուխ բերելով հաջորդ կանգառում իջել էին ավտոբուսից։ Դեպքի ժամեր անց ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժնում հաղորդում ստացվեց, որ տուժողը հայտնում էր, որ դրամապանակում $350, 30,000 դրամ, բանկային ու նույնականացման քարտեր, վարորդական վկայական, այլ պետության կասության քարտ կար, պատճառված վնասի չափը մոտ 200,000 դրամ էր։ Ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժնի ծառայողները բացահայտման ուղղությամբ սկսեցին անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկել։ Քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ էլ դեպքից 1 օր անց գողությունը բացահայտվեց։ Տեղեկություններ ստացվեցին, որ գաղտնի ապշտակությունը կատարել են 60-ից 62 տարեկան 2 տղամարդ, որոնցից մեկը Դավիթ Հաշենի բնակիչ էր, մյուսը առանց մշտական բնակության վայրի։ Օգոստոսի 16-ին կասկածվողները Մարիա քաղաքի Խանջան և Բուզանդի փողոցներում հայտնաբերվեցին և ձերբակալվեցին։ Նրանք ներկայացվել են նախաքննական մարմնին, հանգամանքները պարզվում են, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։